Պատարագները ժողովրդին շեղելու, նրա ռազմավարական ֆունդամենտալ խնդիրների լուծումից հեռացնելու լավագույն լուծում են։ Օրինակ, տեսեք, այս վերջի մեկ շաբաթվա ընթացքում երկու ռազմավարական հանդիպում է տեղի ունեցել ու ըստ իս շատ կարևոր հանդիպումներ են տեղի ունեցել։ Մեկը Ադրբեջանի Գաբալա քաղաքում հանդիպել են Մհեր Գրիգորյանի եւ Շահին Մուստաֆաևի ղեկավարած հանձնաժողովները։ Եթե ուրիշ որևէ խաղաղ ժամանակ նման հանդիպում տեղի ունենար Գաբալայում, դա սենսացիոն, դա ամպրոպ բաց երկնքի տակ այդպես էֆեկտ կունենար, բայց ոչ մի ուրեմն արձագանք։ Եւ երկրորդ ոչ պակաս ուշագրավ հանդիպում է Գյումրի քաղաքում եւ Թուրքիայի տարածքում գտնվող ինչ-որ բնակավայրում հանդիպել են երկու երկրների պատվիրակությունները հայ-թուրքական սահմանի բացման հեռանկարները քննարկելու առումով։ Փոխարենը Նիկոլ Փաշինյանը հենց տառացիորեն երկու օր առաջ ձեզ տված մամուլի ասուլիսում լրատվամիջոցների կառավարությունում հինգշաբթի օրը այդ ճեպացույցի ժամանակ հաշվետվություն ներկայացներ, թե ի վերջո ինչու 1.5 տարի տեղի չի ունենում սահմանազատում եւ սահմանագծում, ի վերջո երբ է տեղի ունենալու այդ սահմանագծման մեկնարկը, երբ է ավարտվելու, ի վերջո այդ սահմանագծման արդյունքում Ադրբեջանը դուրս է գալու Հայաստանի զավթած տարածքներից, թե ոչ, խաղաղության պայմանագիրը երբ է կնքվելու, Հայաստանը այլևս որ պահանջն է հաջորդը իրականացնելու, որպեսզի Ադրբեջանի հերթական ախորժակը բավարարվի։